Երկու չելի կատարահայեր, երկու աշխատանքային այցով, կատարեցին Հայաստանի Հանրապետության նախագահ Տորի Գերազանցության Վարդան Խաչատուրյանը, ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր ներկայության համար, սիրով խոսքը փոխանցում եմ պարոն նախագահին։ Բարի երեկո, նախ շնորհակալություն պարոն դեսպանին, այս հնարավորության համար շնորհակալություն նաև ձեզ, որ ժամանակ եք գտել այս հանդիպման գալու համար։ Եվ հանդիպման իմաստը հիմնականում կայանում է դրանում, որ մի կողմից ես ներկայացնեմ Հայաստանի հետ տեղի ունեցող իրադարձությունները, մյուս կողմից ձեզնից նաև հարցերի կամ մեկնաբանությունների միջոցով հասկանալ, թե ինչ խնդիրներ ունեք այստեղ և ինչ ցանկություններ ունեք, նաև Հայաստանի հետ կապված ինչ խնդիրներ ունեք կամ ինչ հարցեր ունեք, որ ես կարողանամ պատասխանել։ Իրականում համոզված եմ, բոլորովհետև հետաքրված եք Հայաստանով, բոլորովհետև անհանգստացնում են Հայաստանում տեղի ունեցող իրադարձությունները, առավելևս այսօրվա վիճակում գտնվող Հայաստանը, եթե մենք լինենք այնպիսի մի երկիր, որը չունենար արտաքին խնդիրներ, որը չունենար մարտահրավերներ, այլ պարզապես ինքը իր երկրի հոգսերով միայն տարապելով ներքին զբաղվելով կարող էր շատ ավելի մեծ հաջողություններ ունենալ, հիմա մենք ունենք պրոբլեմներ, մենք ունենք մեծ մարտահրավերներ և փորձում ենք այդ մարտահրավերները լուծել, ասեմ ձեզ, որ հեշտ չէ, բարդ է այն պատճառով, որովհետև տարիներ շարունակ մեր պատկերացումները Հայաստանի ապագայի հետ կապված այլ են եղել և շատ դեպքերում մենք այդ ապագան չենք ուզեցել մինչև վերջ պատկերացնել և ձևակերպել, թե ինչպես կլինի այդ ապագան, թողնենք ինչ-ինչ հանգամանքների ձեռներով ժամանակի ընթացքում ինքնուրույն լուծելուն կամ ասենք թող ապագայում նոր սերունդ կգա, թող հարցը լուծի։ Բայց պարզվում է, որ ժամանակը սահմանափակ է և ժամանակի ընթացքում այնպիսի նոր խնդիրներ են առաջանում, որ դուք չէիք կարող կանխատեսել, այն ինչ որ տեղի ունեցավ 2020 թվականի 44-օրյա պատերազմի ժամանակ, հենց այդ պատերազմը, որը կանխատեսել էր դեռևս 1991 թվականին կամ 90 թվականին, երբ որ մենք սկսեցինք Ադրբեջանի հետ մեր խնդիրները փորձել լուծել պատերազմի միջոցով, շատ տեսաներ էր, որ այդպիսի մի իրավիճակ լինելու էր, բայց մենք չէինք ցանկանում առերեսվենք այդ խնդրի հետ, ավելի հեշտ էր հանրությանը հայ ժողովրդին ներկայացնել, որ մենք հաղթել ենք 94 թվականի պատերազմի ժամանակ, մայիսին կնքել էինք խաղաղության, չասեմ, որտեղ դա խաղաղության չէր, պարզապես պատերազմը դադարեցնելու մասին համաձայնագիր, և հետո ասենք կգա ժամանակ կլուծենք, 20 և ավելի տարի բանակցային այսպես կոչված գործընթացի մեջ էինք, այդ բանակցային գործընթացի ժամանակ էլի ճշմարտությանը չէինք ուզում առերեսվել, որովհետև պարզել, որ Ադրբեջանը պատրաստվում է պատերազմի։ Եվ հիմա մենք փորձում ենք այսօրվա իրավիճակում, որպես Հայաստան պետություն, արդեն նաև Հայաստանի անվտանգության հարցը լուծել,